իմ ժամանակ, երբ ես DJ դարձա, մեկ դինոզավրերն էին ու քյարթերը։ Իմ այսպես պատասխանատվության գոտում է գտնվում հիմնականում երիտասարդներին, դեռահասներին ցույց տալ, որ նա առողջ, որ նա անառողջ ու ինչքանով է կարևոր առողջության պահպանությունը։ Ես ուղղակի շատ ամուր ողնաշար ունեմ, այսինքն իմ ներքին այդ սկզբունքները, համոզմունքները իրանք չեն փոխվում։ Կինը երբ պետք է դադարի աշխատել։ Ու երբեք։ Իմ պարագայում ամենաիդեալականը ունենալ երեխաներ, պահել կենթայիներ, չտոնել ոչ մեկ ոչ նրանց նեղացնի, ոչ նրանց նեղացնի։ Քաղաքակիրթ ժամանակակից աշխարհը հայտարարում է, որ մարդը գերագույն արժեք է, բայց շատ հաճախ տեսնում ենք, որ մարդուն ռեսուրս են համարում ընտրում։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Արուսիկ Մկրտչյանն է, նույն ինքը DJ Վակցինան։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Տարիներ առաջ Ելակետում, երբ ասուլիսներ էին կազմակերպում, մի թեմայով ծխախոտի վնասակարությունը վերարտադրողականության հետ կապված, վանախոսներից մեկը դուք էիք, մյուսը բժշկուհի Աննա Տողրամաջյանն էր, եւ մեր աղջիկով կազմակերպել էր ասուլիսը, վերջնական ձեզ հետ չէր ամրագրել ժամը, այսպես ասեմ։ Եվ մենք արդեն լրատվամիջոցները եկել են, կա Աննա Տողրամաջյան եւ դուք ներկա չեք, 10 րոպե մնացել եւ ես որ վարում էի, զանգահարեցի ձեզ։ Դուք ասացիք, որ վերջնական մենք ժամ չենք ֆիքսել այսօրվա համար, եւ ես ասացի, որ մեր աղջիկը սկսնակ է եղել եւ վստահ եմ, դե արդեն որ դուք չեք կարող գալ։ Դուք ասացիք, որ աղջկան նկատողություն չանեք, ես կուշանամ, բայց կգամ։ Կհասնեմ, հա։ Եվ այդ օրը իմ համար ամրագրվեց, որ դուք հրաշալի մարդ եք։ Վախ, մերսի։ Ինչու՞ չվարվեցիք բոլորի պես, որ չեմ հասցնի պատրաստվեմ, հարդարվեմ, չգիտեմ։ Եվ ինչու՞ եկաք։ Առաջին հերթին դա մարդկային գործոնն է, որ ես մշտապես իմ համար դա առաջին տեղում է, այսինքն ամեն ինչից վեր հասկանում եմ, որ կարող է լինի ինչ-որ վրիպում և բնականա չէ ուզենա, որ ինչ-որ խնդիր լիներ իմ պատճառով, բայց բացի դրանից նաև երկրորդ կարևոր ֆակտորը դա թեմաներ ընտրված, ինչը իմ համար շատ կարևոր թեմա էր, և իմ համար իմ կյանքի այսպես միսիաներից մեկը դա առհասարակ խոսել առողջ ապրելակերպից և փորձել մաքսիմալ տարածել առողջ ապրելակերպը և դարձնել դա ժամանակակից, ու քանի որ այս երկու ֆակտորը բնականաբար մեկտեղված էր, փորձեցի մաքսիմալ արագ հասնել, որ համ վերջ չքաշեի և համ էլ թեմայից խոսեի։ Ես կարծում եմ, որ հանրային լսարան ունեցող մարդիկ պատասխանատու են իրենց լսարանի առջև, այն մարդկանց առջև, որոնք իրենց հայտնի են դարձրել։ Իհարկե։ Ինչ պատասխանատվություն ունեք դուք։ Ոհ, իմ պատասխանատվության աստիճանը շատ բարձր է։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ անգամ մյուսների հետ համապելով մանավանդ հայկական իրականության մեջ, ես հասկանում եմ, որ ես ինչ-որ տեղ երևի շատ ինչ-որ լուրջ եմ և շատ լուրջ բաներից եմ խոսում, որոնք կարող է միգուցե անգամ խանգարեն իմ, այսպես ասած, բիզնեսին որպես DJ-ի, որովհետև մարդիկ չեն սիրում այդ լուրջ թեմաները, չեն սիրում, օրինակ, այսինքն, եթե դու գնում ես այն ուղղակի հոսքի հետ և տալիս ես իրանց ուղղակի ինչ-որ հետաքրքիր ուրախալի կոնտենտ, որը նույնիսկ կարող է շատ տափակ լինի, դա իրանց համար ավելի օքեյ է, քան երբ որ դու օրինակ խոսում ես ինչ-որ տարբեր հետ կարևոր արժեքներից, օրինակ ասում ես, դիմա առողջությունը կարևոր է, եկեք պահպանենք, երեխեք ջան, օրինակ մի ընկեք այդ գովազների հետևից, չգիտեմ, առողջ ծնվեք, ֆիզիկապես ակտիվ եղեք եւ այլն, ու ես հասկանում եմ, որ ունենալով այդ աուդիտորիան, բնականաբար շատ կարևոր է, որ այդ իմ խոսքը տեղ հասնի, ու ես ընտրել եմ իմ համար այն
կարևոր մեսիջները, որ ես պետքա փոխանցեմ իմ հետևորդներին, որը ցավոք չեն անում այլ մարդիկ, այսինքն շատ գիտեք, մեր իրականությունում բլոգերները, աստղերը եւ այն եւ այլն կարելի ասել օգտակար պատասխանատու մոտեցում չեն ցուցաբերում, օգտակար կոնտենտ չեն գեներացնում եւ օգտակար մեսիջները շատ բաց քիչ են։ Դեֆիցիտ են, ընդհակառակը կա ինչ որ դեգրադացիայի ուված մեսիջներ, որը ես մեկ անգամ եւս էլի ասել եմ հարցազրույցների ընթացքում, որ դու լինելով մեծ հետևորդներ ունեցող անձնավորություն, դու պետք է այդ պատասխանատվությունը կրես, ու իմ համար շատ ցավոտ է, որ մարդիկ դա չեն ընկալում, այսինքն չեն հասկանում, որ այդ ազդեցության գոտին այնքան մեծ է, որ այստեղ ինչ-որ վատ մեսիջ տալը կամ վատ վարքի օրինակ ցույց տալը, դա կարող է վատ հետևանք ունենալ արդեն ռեալ իրական մարդկանց շրջանում, նույն երիտասարդների դերասների շրջանում։ Իմ այսպես պատասխանատվության գոտում է գտնվում հիմնականում երիտասարդներին, դեռահասներին ցույց տալ, որ նա առողջ, որ նա առողջ ու ինչքանով է կարևոր առողջության պահպանությունը։ Իրանք ինձ լսում են, այսպես ասած, որովհետև ոչ միայն ես ժամանակակից եմ, ոչ թե որ ուղղակի մենակ DJ-ի եմ, այլ նաև ունեմ համապատասխան կրթություն եւ շատ երկար տարիներ տրեյնինգներ եմ վարել այս թեմայով, այսինքն այստեղ նենց չի, որ ուղղակի ասենք մեկը վերկացավ, ասեց ծխելը վատ է, հա, այսինքն դրատակ կա նաեւ գիտելիք ակադեմիական, ու նաեւ ոչ միայն դա, ընդհանրապես սոցիալական պատասխանատվության տեսակետից ես այդ զգում եմ, եւ եթե խոսում ենք, չգիտեմ, տարբեր սոցիալական խնդիրների մասին, ու բնապահպանության մասին եւ այն եւ այն, ես միշտ փորձում եմ իմ խոսքը ասել եւ հուսով եմ, որ շատ ձանձրալի չեմ լինի։ Իրականում ինչ եմ ասում ձանձրալի, որովհետեւ գիտեք, այդպիսի թեմաները մարդկանց վանում են ավելի շատ, ոչ թե օգնում են, որ բերես աուդիտորիա։ Աուդիտորիան ավելի շատ, չգիտեմ, նայում է ոնց ես դու քսվում, որը իմ համար օրինակ ապուշ կոնտենտ է, ես չեմ անում այդպիսի բաներ։ Չեմ էլ կարող ասել, որ իմ Instagram-ում ինչ որ շատ sense ակադեմիական ինչ որ բաների մասին ես շատ խոսում եմ, ես դա ավելի շատ անում եմ հանդիպումների ժամանակ, որովհետև հասկանում եմ, երբ որ ես վերցնեմ ու ինչ որ reels-եր խոսեմ, օրինակ, չգիտեմ, Վահանագեղձի հիվանդությունների կամ չգիտեմ, օրինակ, ծխախոտի ընդհանուր ազդեցության մասին, այդքան շատ չեմ ունենա նայող, իսկ երբ որ ինձ հետ արդեն ռեալ կյանքում շփվում են, իսկ շփվում են շատ դեռահասներ, որտեղ ես նաև ծրագիր եմ անում դեռահասների համար, այստեղ շատ լուրջ է ազդեցությունը ու ես ռեալ տեսել եմ արդյունքը։ Ու շատ ուրախ եմ։ Ես եւս ուրախ եմ։ Ինչ ծրագրեր եք անում։ Հանրային երազեկման ծրագրեր են։ Դեռահասներին մենք ներկայացնում ենք տարբեր խնդիրներ եւ ցույց ենք տալիս մասնագետների միջոցով, դա միայն իմաստի չի խոսքը գնում, հոգեբաններ եւ բժիշկներ, խոսում ենք օրինակ բուլինգի մասին, ոնց կանխել, նաեւ ծնողներին ենք ներկայացնում, թե ոնց պետք է պաշտպանեք ձեր երեխաներին, խոսում ենք մեդիա գրագիտության մասին, խոսում ենք ֆիզիկական խնդիրներից, տարբեր խնդիրներից զերծ մնալու մասին, այդ թվում, չգիտեմ, սեռավարակների մասին, միավ ձյահից ենք խոսում, որը միշտ իմ թեմաներից մեկն է եղել, բնական առողջ ապրելակերպի մասին եւ շատ այլ տարբեր կարեւոր թեմաների մասին, որը որ շատ կարեւոր է, որ հենց դերասության տարիքում այդ ինֆորմացիան մտնի ուղեղի մեջ, որովհետեւ երբ որ ես եմ ինձ հիշում, տակ շատ կարեւոր էր այդ տարիներին շփվել են մարդկանց հետ, ովքեր որ ճիշտ գաղափարախոսություն ունեն, ու շատ լավ է, որ ես այդ իմ 14-15 տարեկան ես շփվել եմ բժիշկների հետ, բժշկականի ուսանողներ էին, բայց բոլորն էլ շատ այնպես գիտակից էին, ու իմ հետագա կյանքը շատ է, ну ոչ թե փոխվել, այսինքն այլ կլիներ, եթե ես այդպիսի մարդկանց հետ չշփվեի ու այդ գիտելիքը չստանայի, ու ես շատ ուրախ եմ, որ իմ հետ են հիմա շփվում 14-15 տարեկանները եւ նաեւ այլ մասնագետների հետ, նույն գինեկոլոգների հետ, ուրոլոգների հետ, չգիտեմ, տարբեր օրինակ ախվացությունների մասնագետների հետ եւ այլն եւ այլն, եւ սովորում են, որ նա առողջ, որ նա անառողջ։ Հայաստանում առաջին կին DJ-ն էիք, ամենապահանջված, ամենաճանաչված ու մինչ այսօր շարունակում եք մնալ ամենապահանջվածը, ամենաճանաչվածը։ Ինչպես է լինում, որ եւ չեք կորցնում ձեր կերպարը, տեսակը եւ մնում եք այսքան ակտուալ։ Մերսի շատ։ Միշտ էլ հաճելի է լսել նման բան, որովհետև մի գուցե ինչ որտեղ ենթադրում ես, որ հա դեռ պահանջված ես, դեռ ակտուալ ես, բայց հենց կողքից երբ որ մանավատ նման մարդ է ասում, շատ հաճելի է, շնորհակալ եմ Անուշ ջան։ Նայեք, նախ ինչ վերաբերում է իմ չփոխվելուն, ես տեսակով եմ այդպեսին, ինչպեսին կամ այդպեսին եմ, ոչ գումարը, ոչ հայտնիությունը, ոչ միջավայրը ինձ կյանքում չի կարող փոխի, ես այնպեսին եմ, ոնց կամ, ու դա չի նշանակում, որ ես վերջնեմ, լավն եմ եւ այլն, ուղղակի այնպեսին եմ, ինչպեսին կամ, ու միգուցե միակ բանը, որ ես որպես առավելություն կարող եմ նշեմ, ես ուղղակի շատ ամուր ողնաշար ունեմ, այսինքն իմ ներքին այդ սկզբունքները, համոզմունքները, իրանք չեն փոխվում, ոչ մի գործոն չի կարող իմ վրա ազդի,
Իսկ ինչ վերաբերվում է, ինչու եմ շարունակաբար դառնում էլի սիրված, էլի պահանջված, ինչ եմ ասում, դարձել նորից այդ բառը օգտագործեցի, որտեղ ես մի մոմենտ կորել էի, մի 3 տարի, հարգելի պատճառներով, որի մասին ես շատ եմ խոսել, եւ ես զրոից նորից բարձրացա, այսինքն եղավ ոչ թե այսենց ստաբիլ գնում էր ամեն ինչ օքեյ էր ու իմ կյանքում ամեն ինչ այսենց հարթ ընթացել, այլ այդ 3-4 տարին մոտավորապես ես այսենց լրիվ, այնպես ասած, ոչ գրական բառ օգտագործեմ, սկել եմ լրիվ, այսենց ընդհատակ եմ անցել եւ հետո նորից վերադարձել եմ եւ նորից կարելի ասել բարձրացել եմ նույն անկետին, ինչից որ իջել էի ներքև։ Ես կարող եմ հստակ ասել, որ ես իմ պիկի վրա եմ եղել, երբ որ իմ կյանքում ցենց ինչ-որ ցենց փոթորիկներ եղան, եւ հետո նորից այդ պիկին բարձրացա։ Իհարկե դա դժվար է, որովհետեւ մանավանդ մարդով, որ արդեն լավ վիճակից մեկ էլ ցենց հայտնվում է անդունդում, ու այդ անդունդը հոգեբանական է, բարոյական է, ֆինանսական է, ամեն տեսակետից ինքը անդունդի մեջ է, շատ դժվար է իրա նորից ուժ գտնել ու բարձրանալ վերև։ Ну հատկապես եթե հաշվի առնենք, որ ես այդ ընթացքում կորցրել եմ իմ բոլոր կապերը, իմ ընկերների մեծ մասին, ու հավատն եի կորցրել հան իմ հանդեպ, ու լիքն այնպես շատ վատ բաներ էր եղել իմ հետ, ու հետո ես քիչ-քիչ իմ մեջ ուժ գտա ու հասկացա, որ ճանապարհը պետք է պայքար լինի, հա, առանց պայքարի ոչ մի բան չի ստեղծվում, ու նորից պայքարելով հասա այն կետին, որտեղից որ իջել էի ներքև, այսինքն ամենաբարձր կետին։ Իսկ ինչն է, ես շատ եմ աշխատում ուղակին վրա, ես անդադար աշխատում եմ, ու չկա ինչ-որ մի պահ, որ ես օրինակ իմ աստղայինը տանի, ասեմ ես վերջնեմ, ասենց բոտս ոտի սկցեմ, ասեմ իմ վրա չաշխատեմ, չգիտեմ, նույն մարկետինգային ոչ մի բան չանեմ, կամ իմ նվակելու հմտություններ վրա չաշխատեմ, ու ասեմ դե լավ, դե մեկա ինձ կկանչեն օրինակ, հա, նման բան երբեք չի եղել։ Ես միշտ մտածում եմ ոնց անեմ, որ հետաքրքիր լինի, լավ լինի, չգիտեմ, մարդիկ կողմնան։ Մեկ էլ մի հատ է շատ կարևոր բան կա, ես օրինակ ես հիմա, չգիտեմ, գաղտնիք չեմ բացի երևի, ես շատ եմ գնահատում էլի այդ մարկային հարաբերությունները, ու իմ համար երևի թե դա է, որ ես բոլոր իմ հաճախորդները դարձան իմ ընկերները, եւ շատ եմ, ну, բոլորը չկան իհարկե, ինչ որ անկապ մարդիկ, որ ոնց է չես կարող ընդհանուր եզրեր գտնես, բայց ես շատ եմ, որ ասենց ասած ջիգարով եմ մոտենում այդ մարկանց, ու փորձում եմ ամենջան, որ իրենց դուր գա, այսինքն էլի չկա մի բան, որ ես վերջնեմ, ես գնացի պուլտի մոտ կանգնեցի, ու էլ ոչ բան չեմ նկատում, ես անում եմ զուտ իմ աշխատանքը, ես անդադար այդ մարկանց հետ շփվում եմ, փորձում եմ հասկանալ ինչն է իրենց համար լավ, ինչը իրենց դուր կգա, ու ինձ թվում է այդ ադապտացվելը եւ այնպես անելը, որ մարկանց լավ լինի նաեւ, դա է ինձ նաեւ օգնում։ Կինը երբ պետք է դադարի աշխատել։ Ու երբեք, եթե շատ վատ է ֆիզիկապես ուղղակի։ Նայեք, իրականում երբ որ սենց նայում ենք ուղղակի ինչ որ մի հատ ուրիշ հաշվարկային համակարգից, միգուցե շատ լավ կլիներ, եթե կինը օրինակ չաշխատեր, բայց դա ոչ թե լիներ, որ ինքը չպիտի աշխատի, որ երեխան ա, ինքը չպիտի աշխատի, որ տան կենցաղը, բան, չգիտեմ, ապահովի կամ գումարի կարիք չկա, ինչ ես իզուրտեղը գնում աշխատում, այլ դա լիներ իր ընտրությունը ուղղակի։ Ես հաճույք եմ ստանում ենթադրենք չաշխատելուց, մեջքիս ուղղակի պարկում եմ եւ գիրք եմ կարդում։ Օրինակ, երբեմն ես էլ շատ մեծ ցանկություն եմ ունենում ստոպ տալու, կանգնելու ու զբաղվելու այն նրանով, ինչը ես օրինակ բացի երաշտությունից նախընտրում եմ, չգիտեմ, օրինակ գիր կարդալը իմ համար դարձել է սենց շատ լուրջ պահանջմունք, որը որ ես չեմ կարողանում բավարարեմ, զուտ է իմ այդ ժամանակի սղության հետ կապված։ Այս տեսակետից, հա, եթե կինը ընտրում է չաշխատելը ու դա իրան դուր է գալիս, ու այդտեղ չկա ոչ մի ֆորս մաժոր, այսինքն երեխեքը սոված չեն, ինքը սոված չի, բան, օքեյ, թող ինքը ընտրի, ու այդ շատ լավ է, եթե մարդը կարա ընտրի ու երջանիկ լինի, բայց դա պիտի լինի իր ընտրությունը, ու դա պիտի իրան դուր գա, այդ է ամենակարևորը։ Իսկ օրինակ իմ պարագայում, ես չգիտեմ, ես տրուդագոլիկ եմ եւ իմ հոգեբանն էլ դες դիագնոզը դրել է, այսինքն դա խնդիր որպես այդպեսին, հա, այդ աշխատանքի մոլուցքը, ես չեմ պատկերացնում ոնց երբեմ ես ստոպ տալու, բայց իհարկե այսինքն ինչ որ ուղեղի մի անկյունում դες երազանք կա, որ այ մի օր ստոպտամ, այնպես ծառի տակ նստեմ, գիր կարդամ, դա իմ ամենամեծ երազանքներից մեկն է։ Քաղաքակիրթ ժամանակակից աշխարհը հայտարարում է, որ մարդը գերագույն արժեք է, բայց շատ հաճախ տեսնում ենք, որ մարդուն ռեսուրս են համարում ընտրում, բայց սրան զուգահեռ, քանի որ դուք վնասեր եք, կենթանասեր եք, այդ հարցը դրա համար եմ ուղում, դրան զուգահեռ նկատելի եմ միտում, որ օրինակ տպավորությունը թե կենթանիների շահը ավելի գերակա է,
քան մարդունը, գնալով կա այդ միտումը, մարդիկ նկատում են։ Բայց այդ խմբեր են, ոչ թե այդ գլոբալը։ Այսինքն, կենթանասիրությունը լավ է, եթե դա ֆանատիզմի իհարկե չի հասնում, խոսքը երևի այդ ֆանատիզմի մասին է։ Նայեք, ես ինքս ֆանատիկ չեմ այդ իմաստով, հա, բայց ես ինչպես նշեցիք, եւ վնասեր եմ, եւ կենթանասեր եմ, եւ հասկանում եմ, որ այս մոլորակը բոլորինս է ու չկա այստեղ աստվածներ եւ ենթականեր, ու մենք բոլորս լավագույն դեպքում պետք է բալանս սպահենք իրար միջև եւ ոչ մեկը ոչ մեկին տենց այդ տիպի չբնաջնջեր, ոնց որ մարդիկ իրանց էվոլյուցիայի ընթացքում արել են։ Բայց դա միաժամանակ չի նշանակում, որ մարդը իր դիրքը, հա, նույն էվոլյուցիոն օրինակ աստիճանում պետք է զիջի, օրինակ ասի դե լավ, եկեք թող մեզ օրինակ ինչ որ մի այլ կենթանատեսակ տնորինի։ Բնականա դրան չի գնում ոչ մի բան։ Սա ինչ որ ֆանատիկ խմբեր են, որոնք որ ինձ ասած քլնգելու են, տակ լավ կոմենտեր են գրելու, հա, որոնք որ օրինակ, հա, նախընտրում են շուն պահեն, օրինակ երեխա ունենալու փոխարեն։ Ես այդպիսի մարդկանց ճանաչում եմ, ես չեմ ասում, որ շուն պահելը վատ է։ Բայց օրինակ ես կարծում եմ, որ բնազդային մակարդակում գոնե չգինեմ, կինը օրինակ ուզում է երեխա ունենալ։ Իհարկե այդ child free-ն էլ եմ ընդունում, հասկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ ինքն է իր մարմնի տերը ու նաև միգուցե ինչ-որ տարբեր պատճառներից է ինքը տենց child free մոտեցմամբ, բայց նաև լինելով մի քիչ ավելի մոտ բնությանը, ես ինքս մամա, որ համար կենսաբան եմ առաջի մասնակցությամբ, ես հասկանում եմ, որ այս ամեն ինչը մի քիչ կաշայի է վերածվել, հա, այս մոտեցումները, ով պիտի ավելի կարևոր լինի, ինչ պիտի լինի պրիորիտետ։ Օրինակ իմ պարագայում ամենաիդեալականը ունենալ երեխաներ, պահել կենթայիներ, չտոնել ոչ մեկ ոչ նրանց նեղացնի, ոչ նրանց նեղացնի, վերջ այդքան բան։ Եվ պատասխանատվություն զգալ, նրանց հանդեպել, նրանց հանդեպել։ Բայց մարդիկ կան, որ օրինակ նույն երեխային կծում աշունը, ասում է բանը, բայց ու օրինակ երեխան վնաս չի տվել, ուղղակի այդ շունը եկել է ու հարցակվել է։ Հիմա սկսում են այդ շանը պաշտպանել, փոխանակ հասկանան ոնց է պետք է այդ հարցը լուծվի, որ երեխաները օրինակ պաշտպանված են մեր քաղաքում։ Այո։ Օրինակ իմ համար էլ դա շատ կարևոր թեմա է, մեր օրինակ թաղերում էս նոր որ տեղափոխվել ենք, այդտեղ ինչ-որ անտեսներ են պատտվում եւ ես միշտ վախենում եմ օրինակ իմ երեխեքի համար։ Օրինակ եթե մարդ հայտնվի ու ասի, գիտես, այդ շները օքեյ է թողել ֆրֆրան ու եթե կծեն, չգիտեմ, ով է մեղավոր, Զևսն է մեղավոր, ես դա չեմ ընդունում։ Պետքա ապահովեն մարդ առաջին հերթին մարդիկ իրանց ու իրանց երեխաների անվտանգությունը։ Ոչ մեկ առավել չի։ Բայց միաժամանակ բնությունը ընդհանուր համիատ բալանսի մեջ է, եւ ես այդտեղ բոլոր միջատից մինչև, չգիտեմ, փիղ սիրում եմ ու հաստատ եթե ինձ մնա, ես բոլորին կխնամեմ, պուպուշկանեմ եւ այն եւ այն, բայց եթե ինչ որ մեկը իմ երեխային կպնի, շատ վատ կլինի իր հետ։ Հայաստանում կարիերայով զբաղվող կինը, ղեկավար կինը խնդիրների բախվում է, ի տարբերություն տղամարդկանց, կա տարբերությունը։ Հա, իհարկե։ Մանավանդ եթե դա այնպեսի ոլորտ է, որտեղ որ ընդունված չի, որ կինը պետք է լինի, այսինքն եթե ինչ-որ կարծրատիպ կա այդ մասնագիտության հետ կապված, որը ինչ-որ գենդերով պայմանավորված կարծրատիպ է, որի մասին իդեպ էլի մենք մեր պրոյեկտներում խոսում ենք շատ, ես ինքս լինելով առաջին կին դիջե, այդ սարսափելի այդ իմ վրա մաշկի վրա զգացել եմ, հիմա շատ մոդա է, դրա մասին շատ են խոսում, բայց օրինակ այն օրինակները, որ իրանք վերում են, այնքան իմ համար օրինակ շատ այնց light տարբերակը, ես իրականում դրա ավելի շատ եմ, ավելի մուգ գույներով այդ ամենը տեսել եմ, իմ աչքի վրա դրա սարսափելի ավելի մի քանի տասնյակ անգամ ուժեղ ազդեցությունը զգացել եմ, ու գիտեմ հստակ, որ կինը եթե այնպեսի ոլորտում է, որտեղ որ կա մոտեցում, որ սա կնոջ գործը չի, այստեղ կոնկրետ բուլինգ է սկսվում, ու կոնկրետ հետապնդումներ, մինչև անգամ վնաս տալ, հիմա անպայման չի ֆիզիկապես, բայց հոգեբանորեն, չգիտեմ, գործին վնաս տան, օրինակ ես հիշում եմ ժամանակին, այնպես էին անում, որ ես իվենտներ հանկարծ չունենամ, գնում էին, չոր խանգարում էին, բամբասում էին, ցավացնում էին ինձ, չգիտեմ, օրինակ վատ խոսքերով, փորձում էին ինձ թեվաթափանային, որ ես չշարունակեմ իմ այս գործը։ Իմ կոլեգաների մասին եմ ես խոսում, ու հստակ կար այդ տարբերությունը, ես գում եմ, որ սա զուտ իմ սեռով պայմանավորված հարցակումներ են։ Հիմա լավ է, որ միգուցե ինչ որ շատ խոսվեց այս, չգիտեմ, գենդերային հավասարության մասին, միգուցե մարդիկ մի քիչ գնացին եկան տարբեր երկրներ եւ տեսան, որ կինը պիտի հավասար ամեն հնարավորություններ ունենա, իրավունքներ ունենա եւ այլն, մի քիչ հիմա փոխվել է ամեն ինչ,
Բայց այն ժամանակ դա սարսափելի էր, որտեվ հա, որ ասում, ես միշտ ասում եմ, իմ ժամանակ, երբ որ ես DJ դարձա, մեկ դինոզավրերն էին ու քյարթերը։ Շատ շուտ փոխվել են երկրպագուները տարիների ընթացքում, ճաշակը, տեսակը։ Հա, փոխվել են։ Ցավով պիտի նշեմ, որ ժամանակին ավելի ամեն ինչ իսկական էր, ու երաժշտությունը այս մեր club ակումբային կյանքը, ես հիմա մի քիչ այս ակումբային կյանքից հեռացել եմ, ես հիմա ավելի շատ կորպորատիվ միջոցառումների ժամանակ նվագող DJ եմ, այդ էլ իր պատճառները ունի, իսկ երբ որ ժամանակին ես հենց կոնկրետ ակումբներում էի նվագում կամ ինչ-որ փախած փառատոնների ժամանակ եւ այլն եւ այլն, այն ժամանակ ամեն ինչ շատ իսկական էր ու այն ժամանակ չկար այս հմրամիջոցները, որոնք որ հիմա ավոր շատացել են ու որոնք իմ համար անընդունելի են, ես չեմ սիրում այդ միջավայրը ու չեմ սիրում այդ մարդկանց, կներեք, բայց չեմ սիրում ձեզ, ընդհանրապես, ու ես տոլերանտ չեմ, այսինքն եթե ես մի տեղ եմ, որտեղ օրինակ որպես անգամ չեմ նվագում, թեկուզ կողքն եմ բարում, իմ համար այդ ամեն ինչը տհաճ է, ու ես իմ կյանքում այդ ամեն ինչը սենց հերվացրել եմ վաղուց մեծ, ոչ գնում եմ իվենտներին, որ հրավիրում են, ոչ նվագում եմ, ու եթե այդ վերցնենք, ժամանակին մարդիկ կարող էին, չգիտեմ, մի հատ սոկով, մի հատ ինչ-որ թեթև ալկոհոլային խմիչքով տժային պարեին ու այդ երաժշտությունը արդեն հերիք էր մարդկանց։ Միգուցե ինչ-որ մարդիկ եղել են, որ ինչ-որ բան, այլ ինչ-որ բաներ են օգտագործել, բայց հիմա քանակը շատացել է, ու հիմա ոնց որ ավելի շատ մարդիկ տրենդի հետևից են ընկնում։ Այսինքն ասում են, լավ, ոնց որ այն մեկը բանը ասել է, որ ես երաժշտությունը բանա ժամանակակից է, արդեն ես սկսեմ լսել, բայց հո այդպես չի։ Մարդուն պիտի ռեալ իսկականից դուր գա, չէ՞, երաժշտություն։ Ոչ թե ասես, արի լավ, արի ես ինչ-որ բանը օգտագործեմ, գնամ, էսի ասել են վերջ տեղա, գնամ տժամ։ Այսինքն ամեն ինչ ինչ-որ մեծ մետամորֆոզների է ենթարկվել, որը ինձ դուր չի գալիս, եւ ցավում եմ իրոք, որովհետեւ ես շատ այլ երկրներում էլ տեսնում եմ ակումբային միջավայրերում ինչ է կատարվում, ու մեր մոտ շատ անառողջ է այդ ամեն ինչը։ Իսկ անգամ եթե դու համեմատում ես, ենթադրենք Ամստերդամի ակումբային կյանքի հետ, ես վերջերս եմ ընդեղից եկել, ու իմ համար Հայաստանում կատարվողը շատ ավելի ահավոր է։ Ձեր մասնագիտությամբ դրսում, արտերկրում, վստահ եմ, ավելի առաջ կգնաք, ավելի շատ գումար կաշխատեիք։ Ինչ կա հայրենիքում, որ ըստ ձեզ չկա դրսում, որ չեք գնում։ Երևի սիրո մեծ դոզան իմ կողմից դուրս եկող, հա, իմ միջից, գիտեմ ամեն մեկի ու ամեն ինչի հանդեպ, բայց դա էլ մի օր կարապրցնի, որովհետև իմ համբերությունն էլ վաղուց սպառվել էր, ինչ-որ շատ բաների հանդեպ ես արդեն ոչ տոլերանտ եմ դարձել, ինչ ճանաչող մարդիկ գիտեն ինչերի մասին է խոսքը գնում, ես իհարկե չեմ ուզեն այդ օրը գա, որ ես տեղից գնամ, մինչ այս պահը ինձ պահում է այդ սերը, ընկերների հանդեպ, մարդկանց հանդեպ, միջավայրի, քաղաքի, հուշերի հանդեպ նույն, հա, որը որ շատ ուժեղ պահող գործոն է, բայց դուք ճիշտ եք, իրավացի եք, նախ ես շատ առաջարկներ եմ մերժել, ստացել եմ, որոնք որ շատ մեծ գումարների եւ շատ լավ պայմանների մասին էին, նո մինիմում 5 առաջարկ այդպես մերժել եմ, հիմա չեմ բարձրաձայն ինչքան ինչ տիպի առաջարկներ, որտեղ կարող ասեմ դու հիմար ես, ասենք ինչ ես այստեղ կործրել, հա, այդպես, բայց ամեն դեպքում մերժել եմ այդ 5 առաջարկը, տարբեր ժամանակներում են եղել։ Իմ համար լավագույնը կլիներ, եթե ես գնայի դրսում նվագեի եւ վերադառնայի, հա, ինչ որ տենց մի քանի ինչ որ իվենթներով, ժամանակին շատ եմ տենց գնացել եկել ու հուսով եմ, որ էլի կվերականգնեմ։ Ինձ թվում է, ուղղակի ես ժամանակ չունեմ, որ այդ դրսի շուկայի վրա աշխատեմ։ Բայց հիմա եթե մեզ նայում են ու ուզում են, որ դրանց մոտ դիջեյսն անեմ, մեծ սիրով կգամ։ Ամենաշատ բախվելով երիտասարդների խնդիրներին, ինչ տեսլական ունեք, ինչպիսի սերունդ պետք է ունենանք, ինչպիսի դաստիարակությամբ, կրթությամբ, որպեսզի ունենանք ձեր երազանքների Հայաստանը։ Առաջին հերթին եկեք խոսենք, թե այդ սերունդի ծնողը ով պետք է լինի, այդ մարդը պետք է լինի շատ ջերմություն, սեր տվող մարդ, ով իր երեխային գրկում է, սիրում է, էմոցիա է արտահայտում, բայց միաժամանակ երես չի տալիս։ Այսինքն երես տալը դա ինչ է, որ գրկել պատճել է, ընդհակառակը դա բազային պահանջմունքի բավարարում է։ Միաժամանակ պետք է կանոններ դնի այդ երեխա, այս կարելի է, այս չի կարելի, բայց այդ կարելի չի կարելի, իր անառողջ ուղեղում չպիտի ինչ որ, չեմ կարճակնել չի կարելի կամ 10-ից հետո հետ տուն գալ չի կարելի։ Այսինքն զուտ ինչ որ անվտանգության հետ կապված բաներ, միգուցե մարկային ինչ որ կարևոր բան, չխափես, չգիտեմ, մեկին բուլինգի չենթարկես, նրա հաշմանդամություն ունեցող մարդուն հանկարծ ձեռք չառնես, օրինակ, հա, այս տիպի ինչ որ կարևոր բաների մասին պետք է մտածի ծնողը։ Եվ բնականաբար պետք է պատասխանատվություն սերմանի երեխայի մեջ,
որտեղ մենք տեսնում ենք ինչ-որ այնպես անհասկանալի անպատասխանատու դեռահասներ նաև, ովքեր ոչ հետևողական են, ոչ զգում են լրջություն ինչ-որ հարցերում, հա, որտեղ որ պետք է այդ լրջությունը լինի։ Այսինքն ես պատկերացնում եմ, որ ծնողը պետք է այդ բալանսը ճիշտ պահի, որպեսզի մենք ունենանք այդ ձեր ասած առողջ հասարակությունը վաղը մեսօր, դա պիտի լինի սիրող, աջակցող, ադեկվատ ծնող, ով որ ոչ թե ինչ-որ հայկական ստանդարտ, ինչ-որ կաղապարի մեջ հա, ու այդ երեխուն էլ այդպես մցրել է այդ քառակուսի մեջ, այլ մի հատ հասկանա այդ կաղապարն արդյոք արդիական է հիմա թե չէ, իմաստունի է դա պահել թե չէ, ու առողջ պահանջներ դնի երեխու հանդեպ եւ միաժամանակ պատասխանատվություն սերմանի։ Այս դեպքում հուսով եմ, որ կունենանք ադեկվատ սերունդ, ով նաև կսիրի երկիրը ու ինչ-որ փոփոխության հիմք կլինի։ Շնորհակալ եմ շատ Արուսիկ, հետաքրքիր օգտակար զրույցի համար։ Փոխադարձ շնորհակալ եմ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը իր գրոհե մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։